կաչելու ձևա, ինչի մոտիկ չես գալիս։ Դե չի կարա, դոշերը խանգարումա։ Մայ կսուկն էլ, ոնց է ինձ կարոտի, շոտ։ Թերեզ ապրես, որ իս մի ամիսը տեղս պահեցիր, իսկ ական քուրը այս սենց է, էլ ինում, ապրես, ապրես, պատկերացնում ինչ դժվար էր ես մի ամիսը քո համար, բայց սյո, ես եկ արդեն կարաս գնաս։ Լիլին, դե պատմի, ոնց էր Ամերիկայում, լավ հանգստացար։ Չէ, երեխեք, ընդհանրապես չհանգստացա, նրբայնացած հետ եկա։ Թերեզա, ասում եմ, կարաս գնաս, ես արդեն եկել եմ, բա։ Դե լավ, ես կան պատրաստվել եկել եմ, եկեք ես բացման եմ, ինչ է վերջ մնամ, ձեզ չեմ հանգարի, ուղղակի կկանգնեմ էստեղ։ Հա, լավ, ինձ այդքան օգնել ես, մնա, լավ, մնա։ Լիլի, ասում ես, ինչ ես, ներբայնացած։ Երեխեք, ես ներբայնացած եմ, չկարացա հանգստանամ, գիտեք այդ բենզինի գները ուր է հասել։ Իրապե, Լիլի, քեզ բենզինի գները ինչ է հետաքրքրում։ Զարա ջան, բենզինի գները ամբողջ աշխարհին է հետաքրքրում։ Չէ, բայց լուրջ, Լիլի, բենզինի գները քո հետ ինչ կապ ունի։ Դե ուզում էր կատյար քշեր, չկարողացա։ Կատյարը շատ է բենզին խմում։ Մի րոպե, ասեցի ուղղակի կանգնելու, ինչ ես տեղս պատասխանում, վա։ Դե լավ, ոչինչ, հանգստացի։ Երեխեք, ուղղակի ուզում էի կատյար քշի, չկարացա։ Կատյարը շատ է բենզին խմում։ Լիլի, լավ, հասկացանք արդեն, Թերեզան ասեց, ինչ ես նորից կրկնում։ Մի րոպե, հա, չեմ հասկանում, ինչ ա կատարում ստեղ, Թերեզա։ Ու բաբշե, ինչ ես դու նույն շորիկի ցաքել։ Վը։ Ես չեմ ընտրել, գնացի Գաբաջանի մոտ ինքն ինձ տվել։ Յա։ Էս Գաբաջանի մոտ էլ ես գնում։ Կարո՞ղ ես մեյքափսել բյութի ֆաբրիկում եմ արել։ Հա, մազերս էլ Մելինե գեղեցկության սրահում։ Յա։ Էս դու կարո՞ղ ես Գարիկի մոտ էլ ես գնում։ Գարիկն ո՞վ է։ Հեչ։ Լավելի Լիլի, եկած չեկած էլի սկանդալներ է սարքում, նենց լավ էր առանց քեզ։ Լուրջ։ Հա, իմիջանոց ասեմ, Թերեզան մեզ ավելի շատ է օգուտ տալիս, քան դու։ Կարող է Թերեզան մնա, դու գնաս։ Այդ ճիշտ է ասում, Թերեզան մոդել է, շատ լավ երգում է, շատ լավ նկարում է, ընտիր խմորեղեն է պատրաստում։ Մի րոպե, Թերեզա, դու կարողանու՞մ ես այդքան բան անես։ Հա, այ որ մի քիչ հետաքրքրվեի ինձանով, կարող ես եւ իմանայիր։ Մի րոպե, երկու քուր իրարից տեղյակ չեք դուք։ Կարող է հարազատ քույրեր չեք, Լիլի ջան։ Լավ, հեսա կիմանանք։ Սենց ուղիղ ձեռքն այդ պարզեք առաջ։ Չէ, նման եմ, բայց երեխեք, հարազատ քույրեր են։ Մի րոպե, Զարա, ձեռներով ես նմանացնում։ Սոն ջան, բայլի ինչով նմանացնեմ։ Հա, հանգիստ եղեք, մենք հարազատ քույրեր ենք, մեզ նույն ծնողներն են մեծացրել։ Չէ, Թերեզա ջան, քեզ ծնողներն են մեծացրել, իսկ Լիլին բժիշկները։ Լավ, լավ, այդ սա հետ, Լիլի, ասա տեսնեմ, մեզ Ամերիկայից նվեր բերել ես։ Վայ, երեխեք, ամենամեծ նվեր ես եմ։ Ամենամեծ այդ համաձայն եմ, բայց նվերի հետ այդքան էլ չեմ։ Հոլը մի րոպե, Լիլի, մեզ նվեր չես բերել, չեմ հասկանում։ Այսօր իհարկե բերել եմ։ Վայ, երկար մտածեցի ինչ բերեմ ձեզ, հետո հասկացա, որ ամենալավ նվերը դա փողն է, ու որոշեցի ձեզ բերեմ $40։ Մարթա, $40։ Իհարկե ոչ, Սոննա, ես նախատեսելի ամենքի $10 նվեր առնի։ Յա, բա ես։ Դու ինչ է, ինչ, ինչ, դու ինչ։ Վայ, երիկ արդեն, ասեցի ես ենք կարաս գնաս։ Վա։ Լիլի, ուրեմն ես քո համար այսքան բան անեմ, մի ամիս ամեն ինչից ինձ թողնեմ մի կողմ, կամ քեզ փոխարինեմ, որ դու սենց անես, հա։ Ես քեզնից չէի սպասում։ Ես էլ քեզնից չէի սպասում, որ այդ լապատկեքով կգաս ու ոտիս տակը տենց խորը կփորես։ Բա որ իմանաս, ես քեզնից ինչքան շատ բաներ չէի սպասում։ Երեխեք, մի րոպե, մի բան մտածեցի, արի երկուսս էլ մնանք։ Ե, տես լավ չեն, մնացած քրերիդ էլ կան, չի սարքի ստեղ Sisters Club։ Այ, ի՞նչ է քրեր, ի՞նչ են ասում։ Չէ, չի լի, գնա, գնա։ Բայց ես չեմ ուզում գնամ, ես ինձ տեղ շատ լավ եմ զգում, դու գնա։
Vai, moratel ești vor du în poker curicnes. Șorez pokranul el talis ei du ei haknum. Șorez cel pokranul, operația e de anul vrea cel linum. Da, nici o zâm caraman, ca nici gors. E că le este vor să harne. Lili, heloc mena. Te ce bolon mod ești bemit ca să vor Instagram și sa fan account nerit. Admină, du ești. La mine, heli, ca crvec, vai, am o ta. Ce știi asum? Gnați, bemit durs de harțele parze, că lini. Ce știi asum, ari gnac, ari. Ari gnac, bemit durs. Hai să parze. Ești cu blând, că am crezut că e vorba. Vert, Elhic. Vert. Vert, Elhic. Ce ați scoțat? Ինչի՞ չհասկացար, Սոնա, երկուսեր մնում ենք. Այ Լիլի, եկած չեկած անիմաստ խոսում ես. Գիտես, որ ստեղ չէր, ինձ լավ էր. Մալադիես, Տոմա, ես հոգնած թռիչքից եկել եմ, դուք ինձ զելացնում եք. Ահ, հոգնած թռիչքից եկել եմ, ինչից ես հոգնել, հասկացանք ծիտ ես, հոդու չես թռնելով եկել. Բարև ձեզ. Բարև. Բարի գալուստ, Լիլի։ Ապրես, Լույսա, ապրես։ Ես եկաս չեկաս, արդեն կռիվ ես անում, հա։ Հա, երկու քուր կռվում են իրար հետ։ Դե, երկու քրոջ կռիվը այդ դարերից եկած խնդիրա։ Հա, դե եթե դարերից եկած խնդիրա, դու ձև չի չիմանայի։ Չէ, Լույսա, չեմ կռվում, բայց ինքը իմ փոքր քուրն է, ոնց կարան կռվենք, ես իրան շատ եմ սիրում, որպես կլինի, դաժե սիրտս կհանեմ, կտամ իրան։ Չես կարա, ձերը չի հասնի։ Հերույա, հերու։ Լիլի, իրականում շատ ճիշտ ես անում, այդ ենց գնա աշխարով մեկ պտտվի արի, ես էլ ես աշուտով գնում եմ Եգիպտոս։ Եա, Լույսը տենց բան չանը շատ վտանգավորա։ Ինչի՞։ Խնդրում եմ մի արա տենց բան, եգիպտացիները քեզ կբռնեն, մումիա հինգը կնկարեն։ Բարև ձեզ, աղջիկներ։ Ով ա եկել, ով ա եկել, բարի գալուս Լիլի ջան, շատ էի քեզ կարոտել, շատ շատ։ Բա ես ոնց էի կարոտել, շատ։ Գիտես մի բան ենչ էր, առանց քեզ ենց որ կիսատ լինել։ Հա, Ապարջա, ես էլ անհապես սպասում էի, երբ եմ հետ գալու։ Գիտես ենց մի տեսակ անհետաքրքիր էր առանց քեզ։ Կարջան, բաբշե մի անհանգստացի, հեսա նորից կհետաքրքրացնենք։ Բայց շնորհակալություն Տերեզային, հրաշալի ձևով քեզ փոխարինեց։ Արդեն չափեր տանցար, հա? Այս սանցի հետը հեսա քեզ կշանթահարեմ, արի, շուտ արա։ Գնացեք, երեխե, գնացեք պատրաստվելու ձեռը հետ էլ նայեք, հանգարց մի բան չլինի, արագացրեք, արագացրեք։ Մտան բուժին, փող լս պասը։ Կար, Կար ջան։ Հա, Մաշ ջան։ Կար ջան, գիտես, ես էլ եմ պատրաստում գնամ Արցակուրտ մի ամսով, ինձ էլ շատ կկարոտես, չէ։ Դզեց, երբ ես գնում, Մաշ ջան, բայց մի ամիսը քիչ է, ես առաջարկում եմ մի տարով, մի տարի էլ մեր կոմից, երկու տարով Մաշան Արցակուրտ։ Բարի գալուստ ամենագեղեցիկ, ամենաշլացուցիչ, ամենաշքեղ, Լույզա, այդ ամեն ինչը շորիտ մասին, ակումբի մասին, մի բան կասես։ Բարի երեկո, բարի գալուստ։ Բարի երեկո, բարի գալուստ, Women's Club։ Արկեստրա, Հովիկ Արշակյան, ինչպես միշտ, բրավո, խոսքեր չկան, շնորհակալություն, շարժվենք առաջ,
Իսկ այժմ բեմահարթակը վստահում ենք նրանց, ում բացի բեմահարթակից ուրիշ ոչինչ չարժի վստահել։ Stories Edge-ն է բեմահարթակում, Պոնջ Զիրոյան, Սոնա Թոմա Զարա, գնացինք։ Բումս կլապ ու ամենավստահելի մարդիկ ձեզ ասում են, բարով եք եկել մեզ մոտ, մի հատ ծափ խնդրում եմ։ Քիչ առաջ, քանի որ մեզ ինչ-որ ձև ամեն անգամ ոնց որ նեղում եք, ես էլ մի քիչ Լուիզային նեղեմ, Չարենջան, որտև դու արդեն նեղված ես, ոնց որ մի քիչ առաջ որ շփվում ենք կադրից դուրս մեր սիրելի հանդիսատեսի հետ, ասեցի կանայք կան, որ օրինակ մի մոտարպես մի քանի 40 տարի առաջ ծնված, գիտես ոնց են պարում։ Ոնց։ Քո նման։ Հետո։ Սենց։ Ծափարիկ Լուիզա Ներսիսյանին, որ մենակ իրա պարն ա հին, մնացածը սենց հարմա ու շատ գեղեցիկ, ծափարենք Աշխարհյանը լավ հաղորդավարներին, մենք իրանք կհասցենք բարությամբ, սիրելի ընկերներ, կարող եք գնալ։ Լավ, սկսեք ձեր հանդեսը։ Շնորհակալ եմ Լուիզա Ներսիսյանին։ Սիրելի ընկերներ, մնացինք մենք մերոնցով այսօր շաբաթ օրը, ու չչարաշահելով ձեր ամբերությունը, միանգամից առաջին ստորին պատկերացրեք ոչխար ծաղողը։ Իսկ ամեն։ Դե, սուս մնա։ Դե, սուս մնա։ Բարև ախպեր ջան։ Դե, երեւ Ոչխարը դու ես ծախում։ Ախպիր ջան, մերեմ քեզ, ես եմ ոչխարը ծախում, ընդիր ոչխար, փորձվրեմ ոչխար, դմակները կոխած ոչխար, ընդիր, աշկերը պսպաղան, նայ քեզ են նայ, տար սիրով, հարգանքով, ընդիր, մեզիզին հարգող ոչխարն են, տար սիրուն մորտի։ Ախպիր ես, մի ռոբե մի հատ պատմեմ, էլ ինչի մարեմ եկել։ Պատմեմ ախպիր ջան։ Ուրեմ մի հատ տղա ունեմ։ Հա։ Արա ես տղես երեկ առավոտը։ Հա։ Ռենջեր Ռովերս գողանումա, հա, քշելով գալի խփումա Կիևյան մոստից, ցած քյալի տնգվումա ներքևի գետը, վայ, ծկները վախից փախտում են, վայ, սաղ ամնում, վայ, ահտոյից իշնումա դետե գետա, էսյանը քարա այն կոմա ամայի հանգիստ կարաս հետ ասես, էշը քարերի մեջով վազմա, հա, ոտը կպտումա քանին բեյնին գնումա, ողնաշարած ճատտումա, ցավցնումա, ողը դուսան գնումա, վայ, ասմա եթամ հիվանդանոց, հա, որպես ես թոփնելով այդ մա հիվանդանոց, մի հատ ծկնորս է կանգնածելում, քարա բռնում, ընդ է ձուկ չկա պրոստը։ Սենց այս ձորսորդ է ծկնորսը քարա բռնում, մի ամիտ կպտում է խեշ բիձուն, ես բիձեն բեյնին գնում, ողնաշարը ջարդում է, ես բիձուն խփում է թևի տակ, որ տանի հիվանդանոց, այդ մա ճամփի սիրտը չուկա չուկս է ուզում։ Ինչ։ Չուկա չուկս։ Հա։ Այդ ապերեշնյայով վազմա, հելում է չերմուշկիյան, չուկա չուկս է սիրտը ուզում, դերմա դեմի խանութն է, առանց անկանոն ոնց որ աստ ավարիայ աստեղծում, խփում եմ մի տարակոց, վնասվածներ, եսիմ ինչ, միլիցակը գալիս են հակտում հետները, քացով տալիս տաղի վերանը ջարդում, քրյական գործ, կարոջ ինչ ասես եղել է ախպեր։ Այո ախպեր ջան, ես քեզի հասկացա, ցավը տանեմ, ուզում ես ոչխար առնես տանես, որ մատաղանես։ Չէ ախպեր ջան, ուզում եմ այդ ոչխար լակոտին բերեմ, գցես սրանց հետ ծախես բրծնեմ, ցավը Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաջորդ ստորին պատկերացրեք հայրը եւ որդին։ Ի՞նչ է սա, այդի քծը դուս կանե, ոչխար լագոտ գնա աշխատի։ Էդի դուս ընկածա։ Մեր էտա դուս ընկած, որ քեզի բերինք։ Բանի հետ բերենք։ Արա ես դարել ես 3 տարեկան երեխու նկարչության ալբոմ, արա ես ինչքան տատուիրովկա կավրե, արա։ Սմիսլը։ Արա ես ինչ հավազիտ գրած գայուշ, ես ինչ գայուշ արա։ Օ՜, պապա, դու չգիտես, ես գայուշի գետ ոնց եմ քնել։ Օ՜, գայուշի գետ ոնց եմ քնել, որ այստեղ ես ընդրե, որտեղ ստենց ես շնչում, շնչվում էի։ Արա ես դուրը կարա, դու ում քաշիր սենց անասնակերա։ Ես ինչ աստե գրած
Կարինե, ես ի՞նչ Կարինե, արա։ Կարինեի հետ գիտես ինչ են կարե, պապա։ Արա նենց են քնում, չի կարում խրսնել, պապ։ Այդ կարքի։ Արա ես չեմ ճգում, դու տրակտոր ես, ինչ ես արա սաղել քնում ես, արա ինչ ես։ Արա ես ինձ սյուզի աստե խփած, արա բայց ես։ Սյուզին, սյուզի հետ գիտես ինչ բետրոներով են քնը, պապա, ասեն ճշտով, եթե սյուզի անունը ստե գրած չներ, սյուզին կնեղանար։ Բայց ի՞նչ անունն է գրած։ Սրայդել եմ քնը։ Արա բայց ի՞նչ նա իրայա գրած։ Իրադել եմ քնը։ Արա բայց ի՞նչ Կարոլինա ա գրած, արա։ Դե պեսամ երկար եմ քնը։ Ո՞տե Կարոլինա։ Հետես լավ չի, Եփրաքսիա գրեր, ավշե երկար։ Դե արա դա մեջից ողի վրա եմ գրած։ Ոայ քորա Եփրաքսել կա գրած։ Ահա, սաղեր քնել եմ հերթով։ Արա լսի քեզի չեմ ասում, այ ապուշլակոտ։ Հա։ Գնա ես պապան վրի ջնջի, որ սաղ չի մանան իմ հետ էլես քնի, արա։ Օրկեստրա ծափարենք Boeing-ին։ Ով ջան։ Իմի ջայլոց քանի առիթա։ Ես եւ Հովանես Արշակյանը եւ Boeing օրկեստրան շուտով ձեզ կմատուցենք մի հատ հրաշալի պուպուշ երգ։ Սպասում եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այո, Հովան ինձ համոզել է, ասում է դու կարաս, ես ասում եմ ես չեմ կարաս, բայց չէ դու կարաս ես նման ասում եմ լավ։ Շուտով, շուտով կլինի ժողովուրդ, հուսով ենք, շնորհակալություն, ես պրոստը քանի եթերա քերենք էդ էլի։ Ժողովուրդ ջան, ես էլ ավտոս եմ ծախում, լուր եմ ասում, 11,000 վերջիկին տալիս եմ առեք, 1000 ավտո պտի առնեմ, մեկ եմ։ Այսպես ավտո եմ, այսպես։ Լուր, սո, լավ, ես էլ իմ կոմիս քերեմ էլի, չկա, չկա, լավ, աջոր ստորին պատկերացնեք ձկնորսը, բռնում է ոսկե ձկնիկ։ Ողջույն, Հոպար ջան։ Ես ոսկե ձկնիկն եմ։ Արմեն։ Ոսկե ձկնիկ։ Շատ հաճելի է։ Ես կկատարեմ քո 3 ցանկությունը։ Յա։ Ասա, լսում եմ քո առաջին ցանկությունը։ 3 ցանկություն։ Այո։ Լյուբոյ։ Լյուբոյ։ Լյուբոյ Ուսպենսկայա։ Կատարեմ։ Կատակեր։ Լսում եմ քեզ։ Առաջինը մի հատ մեր գյուղի Սամսոնի համար ճարիտ ու զանգեմ էլի։ Հոպար ջան, նորից եմ կրկնում, ես կկատարեմ քո ցանկացած երազանք, աշխարի վրա ինչ ուզում ես կարող եմ այսպես բերել հրամցներ քո ոտքերի տակ։ Դու հաստատ վստահ ես, որ դա է քո առաջին ցանկությունը։ Դեբիլ ես դու։ Ես քեզ ասա Սամսոնի համար ճարի, մի հավել ես դու։ Մեր Սամսոնի համար, մեր գյուղի Սամսոնի համար մեր հատ։ Լսում եւ հնազանդվում եմ։ Հա, դու ցանկնի կսլնի արա։ Ալո։ Ո՞նց է բաժանորդան ասելիա։ Մեր տվեք իրան։ Այս անասանելիա։ Էլի ցանկություն ունեմ։ Այո։ Երկրորդ ցանկությունը։ Լսում եմ։ Ուզում եմ։ Սամսոնի մյուս համարը։ Սամսոնի մյուս համարը խնդրում եմ, էլի մյա զանգեմ դրան, էլի։ Հոպար ջան, դու ոնց որ մի քիչ քյալոտ ես, նորից եմ կրկնում, կկատարեմ քո յուրաքանչյուր երազանք, դու հաստատ վստահ ես, որ դա է քո երկրորդ երազանքը։ Ուրեմն արմունկով կտամ փեփուկներդ կթափի վրից, այդ լուրջը քեզի ասեմ։ Հենց հիմա Սամսոնի երկրորդ համարը։ Լավ, լավ, մի գոռա։ Լսում եւ հնազանդվում եմ, քյալոտ ջան։ Ես։ Ես էլ անասանելի, ես էլ անասանելի, ես ի՞նչ համարներ ես տալի։ Իե, երրորդ ցանկություն ունեմ։ Այո, լսում եմ քո վերջին ցանկությունը։ Ուրեմն լսի, երրորդը։ Սամսոնի քաղաքային համարը։ Մենք դու Սամսոնի քաղաքային համարն ենք դիպեք։ Գյուղային ես դեպքում։ Ձյաժան, դու բացի քալոտ լինելուց մի քիչ ոնց որ դեբիլոտ ես։ Ասում եմ աշխարի վրա ի՞նչ կա, ի՞նչ ցանկությունի ջերազանք ունես կարող եմ կատարել։ Դու էլ ոնց որ խուլ ես, հա։ Ոնց որ խուլ ես, հա դու։ Խուլ։ Խուլես դու, ասեմ Սամսոնի գյուղական համարը։ Լավ, լսում եւ հնազանդվում եմ քո երրորդ եւ վերջին երազանքը։ Այս լավ զներ ես խանում։ Ահա, զանգերը գնաց։ Ալո, արա Սամսոն, Արմեննա, երբ ես բերելու 5 միլիոն դոլարը, սարա։ Երբ ես բերելու 5 միլիոն դոլարը։
Շնորհակալություն մեր հաջորդ ստորին, պատկերացրեք կանաչավաճառ տատիկը։ Տատ ջան, բարև։ Բարև, բալես։ Էս կանաչին ինչ կանաչի, հա։ Էս։ Հա։ Պետրուշկա, վերջի պետրուշկենա։ Ես էլ որ առնես կգնամ տուն։ Դուրս ես ասում։ Հա։ Դե բեր, բեր, ես էսի առնեմ, դու հանգիստ էլի գնա տուն։ Էս փողատ, ես էլ կանաչիս, ահա։ Վայ։ Վայ, թաղմես դու։ Հի։ Վայ, ամոց քեզ, հա։ Վայ, կուբին տնեմ քեզ, ահա։ Հի։ Էլի նամատ ես դու։ Վայ։ Ինչ ա գե տատի ջան, փողը տվեցի կանաչին առախ, ես անիծում։ Ես բառացի ասեցի, չէ՞ որ ես առնես կգնամ տուն։ Է, հա, հետո։ Հետո եմ, որ ես Շամշադին եմ ապրում, ես գիշերվա կեսին ոնց հնեմ գնամ տուն։ Մեր վերջին ստորին պատկերացրեք քնած դժգուհին ու եսիմով։ Արի։ Քնած դժգուհի։ Այս ինչ այստեղ կատարվում։ Այսինքն ինչ այստեղ կատարվում։ Քնած դժգուհի, ես ասպետն եմ։ Ես եկել եմ, որ քեզ համբուրեմ ու դու զարթնես։ Հետո։ Հետո այն, որ հեքիաթում այդպես է գրված։ Արա եկ քայլես, ինձ հիմա հեքիաթների ես հավատում։ Շնորհակալություն, շնորհակալություն այս ջերմ ընդունելության համար։ Այսօրվա ստորիները այսքան էին, կհանդիպենք հաջորդ շաբաթ, բայց հիլևոր ալիքը մի թեքեք, քանի որ առջևում կան լիքը լավ, լավ, լավ բաներ։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Ումս կլաբում եկավ խորհելու ժամանակը, բեմահարթակում է Չարենցը, ստենդափ։ Չարենց ու յազի ճան։ Չարենց ու յազի ճան։ Չարենց ու յազի ճան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի քանի օր առաջ կնոջս ասացի պատրաստվի մի ժամից տեղ են գնում։ Տեղ են հրավիրված, ասաց բացառվում է, ես չեմ գա, ես չեմ հասցնի, պիտի շուտ ասեիր։ Ես շուտ եմ ասում, մի ժամ շուտ ես ասում, ասում չէ, մի ժամը շուտ չի։ Մի ժամում աշխարհում մարդիկ իրար ուղարկում են միլիոն ու կես նամակ։ Մի ժամում ես կարամ Երևանից հասնեմ Չարենցաբան ու հետ գամ։ Մի ժամ շուտ եմ ասում, ասում չէ, ասում եմ լավ, չես հասցնում, ասում չէ, դու պիտի շուտ ասեիր, որ ես մեյքափ անողին ասեի, որ մեյքափ անողը սալոնի մենեջերին ասեր, որ սալոնի մենեջերը ինձ ժամ գրեր։ Ասում եմ, իսկ կլինի այդ մենեջերի համարը 10, այնց հետո ես իր այդ կապի մեջ եմ, իմանամ ես քո հետ ընդհանրապես երբ կարամ տեղ գնամ, թե չէ։ Իսկ մենք տղերքս այտենց չենք, չէ՞ տղերք, մենք միշտ պատրաստ ենք, որովհետև մեր ցանկացած ընկեր կարա զանգի, ասի արագ հասի բան ա եղել։ Էլ չեմ ասում, որ հանկարծ ընկերներիցդ մեկը զանգի, ասի ախպեր, մի ժամից գնում ենք հաց ուտելու։ Այդ մի ժամը գիտեք ինչքան ա տևում մեր համար։ Մի դար։ Մենք չգիտենք այդ մի ժամը ոնց սպանենք, տանջվում ենք։ Ասեմ ավելին, մենք այդ մի ժամվա ընթացքում կարանք հաց ուտենք, որ նորից մի ժամից գնանք հաց ուտելու։ Այ այդքան պատրաստ ենք միշտ։ Նկատել եք, օրինակ, առիթների ժամանակ ծնունդ կլինի, կնունք կլինի, հարսանիք կլինի, ովքեր են ամենաշուտը գալիս դահլիճ, սրա։ Չհամուսնացած տղերքը։ Լուրջ, գիտեք ինչքան շուտ են գալիս, որ հենց նույնիսկ մատուցողները չեն եկել։ Որ հյուրերը գալիս են, իրանք արդեն հարբած են։ Իսկ գիտեք ովքեր են ուշանում։ Իհարկե ամուսնացած
տղամարդիկ, են որ բոլորը նստած են ու մտնում է զույգը։ Կինը իր ողջ հմայքով ու գեղեցկությամբ ու կողքին ամուսինը գժված դեմքով։ Որովհետև ավտոյի մեջ արդեն մի անգամ հասցրել են այս թեմայի շուրջ վիճել։ Ովքեր են քեֆերի ժամանակ, առիթների ժամանակ իրանց ճղղելով պարում։ Ա չամուսնացած տղերքը, ոչ մի բան չի հետաքրքրում, վեժները չի, ա քեֆ են անում։ Ով ալարված նստած, ամուսնացած զույգերը, մանավանդ նոր ամուսնացած զույգերը, տղեն ասես լարված նստած է, ինքը չի պարում, կնոջը չի թողում պարի, ես իմինչեր է հորինում, որ կնոջը զբաղացնի միձև, ասես զբաղմուկ է գտնում, որ հետաքրքիր անցնի։ Բայց այդ նույն տղեն մի 2-3 տարի հետո էլ է չամուսնացածների նման էլի նույն ձև ճղելով իրան պարում է, որովհետև էլ մտածելու բան չունի, արդեն երեխա ունեն, կինը արդեն զբաղվելու բան ունի։ Իրոք, էլի կանայք շատ են ուշադրություն դարձնում իրանց հագուստի վրա, չէ, պարտադիր է, բայց չափից ավել ինձ թվում է, հագուստի վրա, խնամքի վրա, ասենք, չգիտեմ, մեյքափ, մանիկյուր, պեդիկյուր, լուրջ եմ ասում, պեդիկյուրը կարող է սիրունը, ես անկեղծ ասում, ես այսքան ժամանակ կյանքում ոչ մի աղջկա չեմ ասել, ինչ սիրուն է պեդիկյուրը։ Որովհետև եթե ինչ-որ մի աղջկա ես ասեմ, ինչ սիրուն է պեդիկյուրը, երկու տարբերակ կա, կամ կմտածի ձեռը մառնում, կամ մինիմում անտարբեր չեմ իր նկատմամբ, որ այնքան ուշադիր եմ, որ հասել եմ ոտերին։ Լուրջ, ամբողջ քաղաքը գեղեցկության սրահ է։ Ինչ չի, որ ես չեմ օգտվում գեղեցկության սրաններից, լուրջ, բայց գիտեք ոնց, սենց կողքով անցնելուց դրսի ապակիի մեջ սենց կանգնում եմ մի վարկյան, նայում եմ շորերս նորմալ է ու սենց անցնում եմ առաջ։ Կամ ասենք, տեսել եք, չէ, հիմա սոցիալական կայքերում հազարավոր տենց բաներ ա բերում, նկարներ, վիդեոներ, մեյքափի։ Աղջիկը նստում ա մեյքափի, առաջ ու հետո, վիդեո առաջ ու հետո։ Գիտեք, ես մտածում եմ, որ առաջ լավ էր, որովհետև առաջ մենք այդպես բաներ չենք տեսնում, լուրջ, կարող ա մտածեք, հա, դե հիմա ձեր ինչ գործնախի եք նայում, բերում ա, նայում ենք, ու վստահ նստում ա մի հատ աղջիկ, ճիշտ ասում են գեշկին չի լինում, իհարկե, ես համաձայն եմ, գեշկին չի լինում մեյքափից հետո, վստահ, ու սովորաբար ընտրում են գիտեք ինչ աղջիկների, նոր զարթնած, ու կան աղջիկներ մի քանի օրվա զարթնած, ու իմաստ այն է, որ հիմա ցույց են տալու ինչ ա անելու մեյքափ արտիստը 2 ժամվա ընթացքում։ Մեյքափ արտիստ, այն արտիստ, այլ մենք գեղանկարիչին արտիստ չենք ասում, գեղանկարիչը ասեմ ավելի, ոմանց համար պրոստը վերնիսաժում կանգնողն է, նա կարող ա արդյունքը ընտիրա, 2 ժամ տանջվելուց հետո հետոն նայում ես ընտիրա, բայց այն առաջը մենք տեսել ենք, արդեն նստվածքը կա, արդեն անհնար է մոռանալ, մենք տեսել ենք ոնց են զրոյից դեմքը հավաքում, այդ նմանա գիտեք ինչի, որ երշիկի գործարանում տեսնեք ոնց են երշիկը պատրաստում, հետո ինչ տեսք ուզում ա ունենա, մեկ ա ուտելը չի գալի։ Դուք տեսել եք տղերքը ոնց են իջնում բակի խանութ, ոնց ենք իջնում տղեր, չստերով, մայքով, ես իմ ոնց, խառնված մազերով, փնչսնելով, ես տպավորությունա, որ տնից էլ դուրս չենք եկել, ուղղակի սենց տան սառնարանը բացել ենք, մի բան որոշում ենք վերցնենք, ոնց են իջնում աղջիկները խանութ, պարտադիր մեյքափով ու տան շորերով, այո, աղջիկները ունեն դրսի շոր ու տան շոր, ունես չի, որ տան շորը վատնա, երկուսն էլ ընտիրա, ես չգիտեմ ոնց ա տենց ստացվում, իսկ մենք տղերքս, մենք տան շոր չունենք, մենք ունենք դրսի շոր ու վսյո, մեր տան շորերը գիտեք որնա, մեր դրսի հնացած շորերը, մեր տան շորը գիտեք որնա, տրուսիկ մայք են, լուրջ, կյանքում չեք լսի, որ 2 տղա իրար հետ խոսան, ու մեկը մյուսին ասի, աղբեր, արի գնանք ինձ մի հատ տան շոր առնենք, էլի ուզում եմ իջնեմ խանութ, ամաչում եմ, վանչում եմ հագնելու։ Ու մի հատ էլ եմ ուզում հետաքրքիր բան ասել, երբ որ կինը ասում ա, քանի սենց լավ մեյքափով եմ, արի գնանք ռեստորան, դեք ինչ շարժ առիթ ա ռեստորան գնալու, նախ գնանք ռեստորան, ինչ անենք, այնքան գումար ծախսենք, որ դու արդեն մի քիչ առաջ ծախսել ես քո մեյքափի վրա, եթե տենց ա, թի հակառակը չկա, քանի մեյքափով չեմ, արի գնանք չեբուրեկի ուտենք,
Լուրջ, մենք ոչ ենք ասում, քանի լողացած եմ, արի սեքս անենք։ Բայց, հարգելի տղամարդիկ, երբ որ ձեր կինը ձեզ ասում է, քանի մեկ հապով եմ, արի գնանք ռեստորան, անպայման գնացեք, որովհետև եթե մերժեք, լացելու է։ Հետո հանգստանա, հարցնի հոտ ուշս չլղոզվեց, ասելու ես լղոզվեց, մի հատ էլ դրա համար է լացելու։ Սիրեք ձեր կանանց, մեծ արեք ձեր կանանց, եղեք կնամեծար Չարենց Ումս Կլաբի համար հատուկ։ Չարենց ույազի Եվ այսօր Ումս Կլաբի հյուրերն են դավինչի ռեստորանային համալիրի ներկայացուցիչները, բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Մեր ջերմ ողջույնները ձեզ, ներկայացեք, պատմեք մեզ ձեր ռեստորանի մասին, հարցերը մեզանից, մնացածը ձեզանից։ Շնորհակալություն Կարեն ջան, նախ ներկայանամ ես, երգիչ եւ հանդիսավար Կարո Հայրապետյանն եմ, ողջունում եմ նախ ձեր հաղորդաշարը, շատ սիրում ենք ձեզ։ Ողջունում եմ բոլոր ներկա գտնվող հյուրերին, խնդրեմ շատ բարձր ծափ առնեք։ Եվ հետո պատմեմ մեր ռեստորանի մասին մի քիչ։ Դավինչի ռեստորանային համալիրը գտնվում է 16 թաղամասում, Նորաշեն 21 դրոպ 3 հասցեում։ Ունենք տարբեր սրահներ, նախատեսված 40-ից և 120 անձի համար, ունենք նախատեսված միջև 30 անձի համար։ Ունենք սրահներ, ավելի ջերմ, մթնոլորտներ, 4 հոգանոց, 6 հոգանոց և միջև 12 հոգանոց, այո, կուպեներ։ Ուրեմն մեր ռեստորանային համալիրը տրամադրում է անվճարների մասին, հա, մի քիչ տեղեկացնեմ։ Ինձ հետաքրքիր է, գովազդը տեսել եմ, բայց ուզում եմ մի հատ լսեն անձամբ քեզանից այդ անվճարների պահով։ Այսինքն եթե կենտեն չեն կարող գալ, պետք է զույգավորվեն նորան, տենց հասկանալ։ Ցանկալի է, բայց կարող։ Հա, ընդ չեն կարա զույգավորվեն։ 43 չի լինում, էլի կարա։ Այս ռեստորան չի, նորմալ ռեստորան է։ Կարեն ջան, մենք ողքը նաև ունենք հյուրանոց, մենք էտել ենք, այո, մենք էտել ենք հոսքը։ Այդ կենտ թվերն է, 3, 6, հասել են ամեն ինչ կան դեռ։ Այո, այո, այո։ Զույգավորվում ես, մտնում ես հարսանիքը տանում ես։ Երեքով դուրս են գալիս ու ամեն ինչ ավելացնում։ Կարեն ջան, ուրեմն տեղեկացնեմ մեր ակցիաների մասին։ Մենք անվճար տրամադրում ենք ֆոտոնկարահանում, DJ ծառայություններ, հրավառություն, տորթը ձեզանից, հրավառությունը մեզանից, ոնց որ ասվում է գովազդում, երգիչ և հանդիսավար ես, Կարո Հայրապետյան, անվճար, էլի անվճար, այո անվճար, մեզ մոտ ամեն ինչ անվճար, բարեգործ ենք մենք Կարեն ջան։ Հետաքրքիր է, հիմա ես ինձման ճիշտ ասած չեմ լսել։ Ես չէի լսել։ Հիմա ուզում եմ այն, որ ասում եմ, որտեղ է ուզում գցին։ Լավ, եթե այդ ամեն ինչը անվճար է, դե իհարկե ողջունելու է այդ ամենը։ Լավ, ունեք փաթեթներ, հա, մենք միջոցառումների մասին ենք խոսում, չէ՞, ասեք, մարդ եկավ, ծնունդ, կնունք, հարսանիքի։ Միայն ուրախ միջոցառումների մասին։ Այս անվճարները ինչ խոսում ենք, տրամադրում եք այդ մարդկանց համար։ Այո, եւ ամենակարևորը այդ ամենը սկսած 10000 դրամից։ Սկսած 10000 դրամից անվճար է։ Այո, իրոք անվճար է։ 10000 դրամը ի՞նչ է այսօր, էլի 2 հատ 5000 անոց։ Չէ, ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչը, որ տենց մեր հանդիսատեսը ճիշտ մտածի, իհարկե չի ազդում ուտելիքի ու մնացած բաների որակի վրա։ Ոչ։ Ահա։ Դուք ունեք նաև DJ Այո, իմ ընկերներն են այստեղ, ուրեմն ասեմ, Դավինչի ռեստորանային համալիրի հիմնադիր տնօրենն է իմ կողքը նստած, Վաչե Սարգսյանը։ Վաչեին մեր ջեր ողջույնները։ DJ Արտուր Գաբրիելյանը։ Բարև Արտուր։ Եվ մեր ռեստորանային համալիրի ստաֆ մենեջեր Վահան Պողոսյանը։ Վահան ջան, բարի երեկո։ Դուք էլ եք անվճար աշխատում բոլորը։ Դուք կարող ո՞նտեղ եք ապրում, պրոստ այն, որ ոչ մի ծախս չունեք, հա, դել փող վերցնենք, ինչ է, չեմ հասկանում էլ։ Վահան ջան, լսում ենք քեզ։ Դամիջի ռեստորանն համալիրը տարբերվում է իր մոտեցումը դեպի հյուրերը։ Անթերի սպասարկում գրագետ սնունդը թարմ մթերքներից պատրաստված,
հայկական եւ եվրոպական խոհանոց հատուկ մոտեցում յուրաքանչյուր հաճախորդի Դա Վինչի ռեստորանային համալիր, լավագույն ռեստորանից մեկը Երևանում։ Հրաշալի է։ Հրաշալի, այո, համոզված եմ, որովհետև այո, ինչքան էլ անվճար լինի ինչ որ մի բան, ինչքանով խոսենք, մեր հայրից համար բոլորն էլ գիտեմ, որ ասում են լավ հաց տան կարևորը չէ, սենց մարդավարի, հայավարի ժողովրդական լեզվով ասեմ, այս ռեստորանում, Դա Վինչի ռեստորանում լավ հաց են տալիս, այդպես է։ Այո, իհարկե։ Ահա, մեր ծափարությունները եւս մեկ անգամ ձեզ։ Բան ունենք ավելացնելու անջան։ Ոչ։ Քեզ մի հարց մոռացա տամ։ Կարո ջան։ Լսում եմ Կարեն ջան։ Դու ասացիր, որ դու երգում ես։ Այո։ Ահա, բացի ուտեսներ, հետո գալիս է մյուս հարցը, ով է իրանց ուրախացնելու, հա, ով է երգելու առիթին, հիմա մարդիկ ենթադրենք ուզում են ինչպես ես լսել, ինչպես ես դու երգում։ Կարեն ջան, ուրեմն որտեղ կարող են վայելել քո կատարումները։ Ասեմ։ Ուրեմն առիթից օգտվելով նաև ասեմ, որ այստեղ չես ամաչի մի քարիակ կատարես։ Չէ, կատակեմ անի։ Ուրեմն առիթից օգտվելով ասեմ, ես օրս առաջ իմ նոր տեսահոլովակն պրեմիերա եղել, որը կոչվում է Սիրո դռներ ցանկացողներին։ Իսկ երկերը լսելու համար բոլորին սիրով հրավիրում եմ Դա Վինչի ռեստորանային համալիր։ Շնորհակալություն շատ մեր ծափարությունները ձեզ, շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն եք։ Կխնդրեմ հասցեն եւս մեկ անգամ 16 թաղամաս Նորաշեն 21 դրոփ 3 Դա Վինչի ռեստորան համեցեք Շնորհակալ եմ Բան ունենք ավելացնելու Բարի ողջույն բոլորիդ շատ ուրախ ենք գտնվել այստեղ Իրոք հարսանիքի դիջեյը տարբերվում է մնացած բոլոր դիջեյներից նրանով որ նախ աշխատում ենք մենք ոնց որ ասած կարոն գինովցած մարդկանց հետ ավելի շատ իրանք էլ եւ հարսանեկան դիջեյը հայկական ինչ որ տարբեր ոճի երաժշտություններ ենք մատուցում էլ թե կլինի հայկական կլինի արտասահմանյան հիմնականում աշխատում ենք այնպես անել որպեսզի մեր հաճախորդները գող հեռանան մեր սրահից Այդպես։ Ասեմ ինչով է տարբերվում հարսանեկան դիջեյը։ Ինքը պետքա բավարարի տարբեր տարիքային սանդղակի մեջ։ Այո, տարբեր տարիքային տարբեր ճաշակի։ Իմ տեսած դեպքերից եմ ասում, դե հաստատ եղած կլինի։ Գալիս է մի հատ մեծ մարդ, ասում է բանը, անջատի այստեղ քուշեղկը հայկական միացրու, միաժամանակ գալիս է ենթադրենք մի հատ երիտասարդ, ասում է չէ, ես միացրու։ Ինչ ես անում այդ ժամանակ արդեն։ Այդ ժամանակ բոլորին աշխատում ենք այնպես անել, որ բոլորի ցանկություններն է կատարեն։ Կարող է մի փոքր ուշ իրանց ուզած երաշխությունը հնչի, բայց այնպես ենք անում, որ բոլորին էլ հա, բոլորին էլ հաճելի լինի։ Որ ասում է ձեր գործն էլ գործ չի, այստեղ են ասել։ Մի խոսքով, շնորհակալություն Դա Վինչի ռեստորանի ներկայացուցիչներին։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը։ Առաջին իրենց տեսակով թեթև գազով ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Չայկով ընկերությունը ներկայացնում է լուծվող եւ աղացած սուրճերի նոր շարք։ Նոր փաթեթավորում, նոր դիզայն, նրբաճաշակ համ եւ բույր։ Վայելեք ու ապրեք գեղեցիկ պահեր Չայկովի հետ։ Կատարեք առցանց գնումներ ciran.am կայքից աշխարհի ցանկացած կետից հայաստանաբնակ ձեր ընկերների եւ հարազատների համար։ Գնումներ կատարելը երբեք այսքան հեշտ ու հաճելի չի եղել։ Ֆիննի հայկական պահպահակները պատրաստված են ֆիննական բարձրակարգ կարաքով եւ կաթով։ Չեն պարունակում ոչ մի տեսակի հավելումներ։ Ընդամենը 4 բաղադրիչ՝ կարակ, չոր կաթ, կակաո կամ վանիլին եւ շաքարավազ։ Ֆիննի, երբ բնականը, նաեւ շատ համով է։ Լիարժե կամարային հանգիստ առաջարկում է ծաղկաձորի բարձրակարգ Ռասիա հյուրանոցը։ Միայն հունիս ամսին ամրագրեք սենյակ մինչև 35% զեղչով։ Երեք անգամյա սնունդ, անվճար լողավազան, մանկական խաղասենյակներ, կինոսրահ, մարզասրահ, մինչև 7 տարեկան երեխաների հանգիստը անվճար է։ Գերմանական Ֆլենսբուրգեր գարեջուրը համարվում է բարձր որակի եւ յուրահատուկ համի խորհրդանիշ։ Իդեպ Ֆլենսբուրգեր գարեջրի փականը շատ հեշտությամբ է բացվում։ Այսպես։ Խնդրեմ։ Լուիզա, ի՞նչ դու հայկական սերիալներ նայում ես։ Չէ, Չարենց ջան, ժամանակ չեմ ունենում։ Ինչի՞։ Սերիալների նկարանման եմ լինում։ Ահա։ Իսկ մեր հաջորդ համարը Լուիզա ներկայացնում է մի սերիալի դերասանի հոկեյանգիստ, որտեղ նրանց հավաքցելու են եկել նրա գոլեգաները։ Բեմը հարտակում է Women's Club-ի մեծամասնությունը։ Դիտենք։
Vai, Boris Jan. Vai, Boris Jan, ես ինչ վատ բան արեցին, Boris Jan. Vai, Boris Jan, ինչ լքեցիր մեզ, Boris Jan. Ay, 21 տարի ամեն օր նայում էինք խորամանկ վերելակ սերիալը, Boris Jan. Բա մենք հիմա ոնց ենք նայելու այդ սերիալը առանց քեզ. Էդ ինչ լավ է, իրացագործեք այն խաղը, Boris Jan. Հնենց լավ էր խաղում, մի օր եկան մոտը տասեցին գնային փողերը վազվրա տարա, Boris Jan. Ինքան հանցագործի դեմ խաղաց, մնաց դերի տակ մեքսիկները գլուխդ կերան, Boris Jan. Գոնե այդ մի միլիոն դոլարից մի բան մեզ թողեիր, Boris Jan. Այ քնիքի չես խոսում, այդ սերիալը միայն սարկած փողերն էր. Վերկաց, վերկաց տես ովքեր են եկել, կոլեգիաները տեն եկել. Սատկեցիր տական, կեզ թվում էր Լյուդմիլային ապտակել էդ Մարսելու ես? Ինչ եք խոսում? Չէ, ես ուղղակի այսօրվա սյոմկին պիտի ասեի, չհասցրեցի ասեի. Վայ, Boris Jan, մեզ թողեցիր, գնացիր. Ծավակցում եմ, տիկին ջան. Ապրես, տղա ջան, ապրես. Ծավակցում եմ, տիկին ջան. Այդ տղա նոր ծավակցեցի։ Ադե ոնց որ առաջի դուբլում լավ չստացվեց, ասեցի մի հատ էլ փորձեմ։ Դե գիտեք, էլի 21 տարի է ինչ նույն սերիալի մեջ ենք խաղում, իրականությունն ու սերիալը լրիվ խառնել ենք իրար։ Վայ, Boris Jan, մենք հիմա ինչ ենք անելու առանց քեզ։ Դա բայց ինչի է գրացում, տիկին, կարող է պարզվի, որ հաջորդ սերիայում չի մահացել։ Ի՞նչ հաջորդ սերիա, մարդը մեռել է։ Կներ եկել, ուղղակի իրանք շատ մոտ էին, սենց ընկերություն էին անում, մի քիչ ցնդել է։ Վայ, Boris Jan, մեր դքեցիր, այ աղջիկ։ Ես ինչ վատ եմ լացում, սրանք հաստատ մասովկայից են եկել, կաստինգ ստուդիայից, բա Բարիսի գրիմը, լրիվ լղոզվել է կադրում, սիրուն չի լիսես, քառակուսի դեմքով է երևալ։ Այդ չստացված, ինչ մասովկա, ինչ կաստինգ, ինչ գրիմ, ես մարդը ներել է իսկականից, ես էլ Բարիսի բարեկամներն են, լացում են հիմա, բանը ուրա, այն մեր սերիալի գլխավոր դերասանը ուրա։ Մեծ ստորի իմացա, որ այսօրվա սյոմկի մեջ փող չկա, չեկա։ Իսի, վերջը պարզվեց ինչից մահացավ Բարիսը։ Կա, դերի տակ մնաց, հակել էր դերին։ Քաղաքի ամենահայտնի դերանողն էր։ Դերը դեր եղավ, ինքան հակավ դերին։ Վերջ ենքան դեր չճարեց, հակավ բենզինի դերին։ Չի մորես բաց դու, ուրա բա ռեժիսյորը։ Ինձ ասեց, որ շուտով կհասնի։ Բարևցս, բարևցս, բարևցս տակ, բարևցս տիկին ջան, ծավակցում եմ, ես ես խորամանկ վերելակի ռեժիսորն եմ։ Շնորհակալ եք։ Մամա ջան, հիմա էլ ես հայտարականելու մեզ։ Բարիսը, նարկաման, հանցագործ, մարդասպան, տական, էշի գլուխ, կովի վիզ, ցանկացած դեր ընտիր խաղում էր, լուր կմարդ։ Վայ, Boris Jan, ես ինչ եղավ, աչկերս քառանար, ես քեզ ձեզ չտեսնեի, Boris Jan։ Եվարկյան, ստոպ, մատոր, այմ էլ ացիք տիկին։ Դե չիկ եք անում, հետարակի կանում ես սիրալ, չի մա պանի հիտա ենք եկել, հավակվեք։ Շատ բնական լացես տիկինը։ Հասկացանք, հետի ուղիր։ Այ, խոսքեր չկա, չի գիտեմ ինչ ասեմ։ Դրա համար տեքստը սովորին օրարի պլաշտատկա տիկին։ Ասում է, չգիտեմ ինչ ասեմ։ Այդ մեծ կնիկա, հիմա չգիտե, ես կո մեկ եք, հայտարակի կանելու մեզ։ Ասում եմ, բայց լավ եղավ, չէ, որ ես Boris-ը մեռավ։ Ինչի՞,
Դե որ գերեզմանների տեսարաններ ունենանք նկարելու, մի անգամից Իրանը կնկարեմ, այլ ուրիշին չեմ կնկարի։ Բա տեսակ հակի պիջակը։ Հաստատ բարտերով եմ վերցրել ես դիշով կեքը։ Հավելի մի ոպե։ Տեքին ունեմ, դուք նստեք մի քիչ ենկոմ, դուք երկրորդ պլան եք։ Մի ոպե չած կացան, չէ պիտի ենկոմ նստեմ։ Այ, այս շոու բիզնեսը սաղ թմրաման են ուշադրություն մի դարձ։ Չէ, իմ բարիսը տենց բաների մեջ չկար։ Են մենակ լակում էր գալիս տպում էր, նես ավերին տպում էր, նես ավերին տպում էր։ Եկին ինչ եք տեք ստիս դուս բաներ խոսում, լրեք հլը։ Նվագողներին կասեք չգան հանկարծ, մենք մանտաժով դուզուկը կտենենք, նենց բան կտենենք յութուբը չբռնի հանկարծ։ Լավ էլի պարոն ռեժիսոր, տեքստերը մոռացեք, եսա գնալու ենք ստեղից։ Չեք ուզում է։ Վայ, աչքերիս չեմ հավատում, որ էլ չկաս Բարիս ջան, չեմ հավատում, չեմ հավատում։ Սարի։ Եհ, այդ էլ է իրալից մնացել։ Չես, մեկը բլոտից ա մնացել։ Վայ, վատ է, վայ, սիրտս վատ է, որքուր սպասի, որքուր է լավ չի մի հատ Վալերիան կապեր եք, խտրում է։ Հիմա կբերեմ, հանգստացի Մայրամուտ։ Վալերիան կապեր եք, տվեք, տվեք։ Տմեք։ Ես ինչ է, բայց սա Վալերիան կա չի։ Դա ոչինչ, մեկա կադրով չի երևում ինչա, թող խմի հետա իբր Վալերիան կայա։ Եկին ջան, մի խմեք այդ Վալերիանքան, Վալերիանքան ձեզ չի օգնի, ձեզ կօգնի մեր հովանավոր էքստրա հիբրի սուրճը, անզուգական, համ հատընտիր սրճի հատիկներ։ Այդղայն չես խոսում է հիբրիդ, այդ կողմ է, որ խմեց ավելի սիրտը կբատանա։ Հոգ չէ, կվատանա, ես իմ մեքենայով կտանեմ Գասպար Մեդիկալ Ցենտր, յուրաքանչյուր հիվանդի անհատական մոտեցում, երկու կույրաղի քանելու դեպքում երրորդն անվճար։ Լավ էլի, պարոն ռեժիսոր, դե ամոթ է, ինչեր եք ասում։ Մարդիկ, սկի մեջ են դուք էլ բան, գովաստ։ Վայ, ես ինչ օրը մենք ընկանք, են տան բարկն էլ չենք կարալու տանք հայտնվել են քուչեքում Սովաս Սարամանտեր Ժամպես։ Տիկին, ինչ եք պատմում ինչա լինելու հաջորդ սերիայում։ Ձեզ ով է թույլ տվել։ Կներեք, էլի հազար ներողություն, ինքը ուղղակի այսօր մի 6-7 սերիա նկարել, այտենց մի քիչ շեղվել, դրա համար չի հասկանում, ինչ հասուսուս մնա։ Վայ, Բարիս ջան, շատ ճանաչի չէ երեխայերը, ուրեմն փոքր է, տարագյուղ, այդ գյուղի հարևանի հավիճը տինգողացա։ Հաստորեն ճուտը քո ձեռովը, հա գնացել, դիշովկա։ Ակի ես ուղակի երեկվա տեսարանն էինք նկարում, ոնց որ երեկ լիներ, հետի պիտի նկարենք, դրա համար արտաբերեցի։ Այսինքն նկարահանման հրապարակում նորից պիտի ասեի, «Պաստորեն ճոթին դու ես գողացել դիշովկա»։ Դրա համար։ Վայ։ Վայ Բարիս ջան։ Վայ։ Վայ Բարիս ջան։ Խաղաղության պայմանագիր բոլորիս։ Ինչպես է հանգուցալի անունը։ Բարիսկա։ Վայ Բարիս ջան։ Բարի։ Ախր ինչի մեզ թողեցիր գնացիր Բարիս ջան։ Բամեգի ոնց եք ապրելու առանց քեզ։ Հանգստացեք Տիկին, նա հիմա ավելի լավ վայրում է գտնվում։ Ոնց թե ինքը մեզ հետ պայմանագիր ունի, ինքը չի կարա ուրիշ սերիալ գնա։ Ինչ ես խոսում այդտեղ։ Դե ուշադրություն մի դարձրեք, ինքը դարդից սենց ցնորվել է Տեր Հայր ջան, դուք շարունակեք, շարունակեք ինքը։ Հանգստացի։ Եվ ես խաղաղության էլ Տեր աղաջ է ջուտ, իրորի դիրորի դեմ դամեն է ջուտ, ամեն, ալելոյա, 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 եվ ես խաղաղության էլ Տեր աղաջ է ջուտ։ Ինչ եք կարտում, ինչ է տեքստը չեք սովորել նոր գակ նկարահանման։ Ինչ ես խոսում այդ կոլոս։ Եվ չեմ ասում Տեր Հայր ջան, ուշադրություն մի դարձրեք, ինքը տենց կոլոտ մոլոտ բաներ է միշտ անում, դա կարևոր չէ լի դարձրեք։ Մի վարկյան, մի վարկյան, դուք մեր Անդրանիկի պապիկի թաղմանն էլ չեք Տեր Հայր խաղում։ Տղա ջան, ինչ ես խոսում, ինչ խաղալ, ես իսկական Տեր Հայր եմ։ Հոնց, լուրջ եք ասում, բայց դուք շատ լավ դերասան կարող եք լինել, գիտեք։ Իրո՞ք։ Ես առաջարկում եմ ձեզ մեր սերիալում նկարահանվեք, ես ձեզ լավ կվճարեմ, օրը 50,000 դրամ։ Խառնես, որդյակ։
Ես մամիսը պանիխի դա հարսանի կնունք ծնունդի սարա մի 3 միլիոն փող եմ բռնված այսն ասա։ Նուրջ ես ասում։ Նարա, ուր են կպցնովի մորուքը։ Բա մեկին բա ինչի համար, մեկին էլ ինչ։ Կպցնեմ ես էլ գնամ դառնամ տեր այդ։ Էս ինչո՞ւ ես բախում խորամանկ վերելակ։ Էս ինչա։ Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Արդեն հասանելի է նաև Զարա online հարթակը։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին, Շանթի եթերում։